Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ժողովրդական Թողարկումն է Փարավցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Տիգրան Շահպարյան։ Արևմտյան Հայաստանի հայրուն հարցին շուրջ։ Հնարավոր է ապամոնտաժ վիճելու հայոց ցեղասպանության շարտանը։ Փակունք ծրագրի հետագային վերահսկել հայրուն ներկայության բոլոր ֆիզիկական նշաններն Արցախ մագին զեկուցող։ Եվրոպական միության փաստահավաք առաքելությունը Արևելյան Հայաստան ուսումնասիրելու հարաբերությունները խորացնելու հնարավորություն է։ Մշակութային ցեղասպանություն։ Տիգրան Արցախցի է, ծնածի Արցախ, 1 տարեկանը ծնողները տեղափոխված են Երևան։ Խոստումնալից երիտասարդ, ապակա բժիշկ, որ 20-ամյակը լրացավ Եռափլուր։ Մայրը Արմինե Հարությունյան գրեթե ամեն օր կվերապրեն սարսափելի օրերը, որոնցով անցան օկտեմբեր 10-ին սկսած, և որթնյալը վճռացան այդ դեկտեմբերին անոր և Զինակից 75 ընկերներու հրամանատարներ ու աճյունները գտան 1800 աշտանկած, որտեղ զոհված էին հայտնվելով Թշնամի ինձուղակը։ Տիգրան Արցախի Մարդունի գծարայր, 1 տարի 3 ամս սվա, ձեզ ծառայողեր, կրցես շրջանց նաև գումարտակին փուժակներ, ծառայության ընթացքը բժշկական գիտելիքները շատերում է ծառայացուցեր, հատկապես պատրիազմի թաշտը, բայց օկտեմբեր 10-ին մարդն անհավասար էր։ Գումարտակին անհետացմա մասին որևէ ստուգ դեղեցություն չէր դրվի, նաև բարձր համադարութեն է, միայն գսեն, որ կացեն հատուտ, որպեսզի օգնության հասնին այն տեղի առաջնակիցին զինվորներուն, իսկ գետն արդեն կապն ընդհատվել է։ Ավելի ուշ կբարձեն, թե ինչ է տեղի ունեցել 76 հոգանոց գումարտակը, հատուտին ճանապարհին ընկերոջ ճափակման մեջ Շնամու շուրջ 500 հոգանոց հատուկ ջոկատայիններ ու կողմեն։ Տղակը որոշել են չհանձնվել, թե մարդեմ կռիվ են տված անհավասար մարդը ու պատվով զոհվեր։ Թերյանը թաշնակցության շատ գործիչներուն պես թեմ է, որպեսզի ռուսական զորքերը թուրս բերվեն Թուրքայաստան են։ Աս հարցով Դերյանն է կթիմել Էլինը և կստանա քուացուցիչ պատասխան։ Աս հարկադրված դիջումը Դերյանը բնականաբար Ստալինը թուր չէր գա։ Սակայն այդ քիչ կհուզեր Դերյանը, որովհետև ինքան նպատակասական կարծիք ունի Ստալինին մասին։ Շատ լավ կհիշեր, թե ինչ արհամարական վերաբերմունք ունի Յոսիֆին հանդեպ իր կողմեն շատ հարգված Շահումյանը։ Վերջինս իրաց վերաբերմունքը բնավ չէր թաքցնի և բաց այդ գսել, որ 1905 թվականի ձերբակալության մատնիչը Ստալինն էր, քանի որ միայն նա գիտեր իր թաքնվելու վայրը։ Մինչև Ստալինը կամ Կոբան Շահումյանի համար մնաց ցարական ուխրանկայ լրտես, ժողովրդական կոմիսարների խորհուրդը կհայտարարել, որ Ռուսաստանի փանվորագահային գյուղացիական կառավարությունը կպաշտպանի Ռուսաստանի կողմեր բռնազածված Թուրքայաստանի հայերուն ազատ ինքնորոշման իրավունքը հնդուպ մինչև լիագադար անկախություն, իսկ ինքնորոշման իրավունքի իրացումը հնարավոր է շարք մի երաշխիքներ ու պարագային։ Ինքնորոշման իրավունքի իրացման երաշխիքներու հետ կրնակ ծանոթանալու Սրամինյա TV-ի ընկայքը։ Այդելնեք պարբերականը կգրել, որ վաթան գուսակության ներգացուցչության գոչը մեծ արձագանք է կդեր տեղի թուրքական համայնքին կողմեն, և Թուրքիա Հանրապետության 100-րդ դայլիցին օրը հոկտեմբեր 29-ին Քյոնլը հայերու դեմ իրականացված ցեղասպանության ու շարժան ապամոնտաժելու ակցիա իրականացվեր, որն ապարդյուն չի անցեր թուրքերուն համար։ Քյոնի քաղաքապետարանի գայացուցիչը 2023 թվական դեկտեմբերի 7-ին նախադեսող քաղաքապետարանի խորհրդին Շողովը հայտարարելու է հուշարձան ապամոնտաժելու անհրաժեշտության մասին։ Մինչօրս այդ հարցին հետամուտ են եղել Թուրքական միություններում նախաձեռնության հարթակը և Վաթան գուսակցության Գերմանիա ներգայացուցչությունը, Թենիսիո Դեմորը նաև հանդես եկել Գերմանիա-Թուրքական համայնքին ուղղված գոչով, խնդրելով 2023 թվական դեկտեմբերի 7-ին համայնքի ներգայացուցիչները հավաքվին Քյոնլի քաղաքապետարանի մոտ և իրենց աջակցությունը հայտնեն հայելու ցեղասպանության շարժանի ապամոնտաժման համար պայքարող թուրքական կազմակերպություններում, որպեսզի քաղաքապետարանի որոշումը անբեկանելի լինի։ Շվեցարիա Արևելյան Հայաստանի թեսպանությունը, որը նաև Ժնևի ՄԱԿ-ի գրասենյակ մշտական ներգայացուցչությունն է, հրապարակել է ՄԱԿ-ի մշակութային իրավունքներու հարցերով հատուկ զեկուցողի հաղորդակցությունը Արցախի մշակութային և գրոնական նշանակալի վարերու վիճակին մասին։ Միջազգային ազգերու գազմագերպության մշակութային իրավունքներու հարցերով հատուկ զեկուցողը ՄԱԿ-ին ուղղված հաղորդակցության մեջ մտահոգությունը հայտնել հայկական պատմական մշակութային և գրոնական նշանակալի վայրերու և օբյեկտների ոչնչացման և վիրացման շարունակական գործունեության հայերու ներգայացման հետքեր չնջելու նպատակով Արցախի պատմության կազմակերպված վերաիմաստավորման, ինչպես նաև ՏՏՇ-ի հայերու նկատմամբ խտրականության և մարդ իրավունքներու միջազգային մարդասիրական իրավունքի միջազգային չափանիշներու խախտմամբ իրականացվող ճնշումներու վերաբերյալ։ Նա ընդգծել է, որ միջազգային թաթարանը, Եվրախորհրդանը, Եվրոպայի խորհուրդը մտահոգություն են հայտնել ՊԱԿ զարգացող հաղորդակցության գաբակցությամբ, որ հայկական մշակութային ժառանգությունը կփորձեն ներգրավել որպես կովկասյան ալբանացիներու ժառանգություն։ Դարաձաշրջանի արվեստի ճարտարապետության և հնագիտության փորձագետների ճնշող մեծամասնությունը հերքել է ռևիզիոնիստական պնդումները Ադոնք համարելով գեղց նշված է զեկուցողին հաղորդակցության մեջ։
Արևելյան Հայաստան Եվրոպական միության առաքելության ղեկավարի պաշտոնագադար Մարի Գուբերսկի մասնակցել է Եվրոպական միության փաստավակ առաքելության Հայաստան գադարած այցին եւ ներգրավցուցել Հայաստան Եվրոպական միության առաքելությունը։ Աս մասին տեղեկանան Եվրոպական միության դիտորդական առաքելության Իքսին Սոսցանցը։ Եվրոպական միության փաստահավաք առաքելությունը ցել է Արևելյան Հայաստան ուսումնասիրելու Եվրոպական միություն Հայաստան հարաբերությունները խորացնելու եւ արմապնդելու հնարավորությունները։ 2023 թվական սեպտեմբերյան ռազմական հարձակագործողություններն եւ Արցախի տոտալ հայաթափման գործողություններն ետք փակում կշարունակեն շահել հայկական մշակութային արժեքները էթնիկ պատկանելության հիմքով։ Ասամենաբացուցիչ Ստեփան Գերդի Մերձագայը Քթաշուշեն քյուղի մոտակայքը գտնվող փլուրների մեգին վրա գտնվող 50 մետրանոց ուսադու խաչի դավալումներ։ Խաչը տեղադրվել է 2017 թվական մայիսի 9-ին իրչադարձ հաստակրման եւ պաշտպանության համար զոհվածին ծառայողներու։ Հարկ եշտեսնի ու յուրաքանչյուր ժողովրդի մշակութային արժեքներուն հաստատող վնասը հարված է ողջ մարդկության մշակութային ժառանգությանը, քանզի յուրաքանչյուր ժողովրդի ներդրումն ունի համաշխարհային մշակութային բազմազանության մեջ։ Համաձայն զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքներով պաշտպանության մասին 84 թվական Հաագայի համաձայնագրին 4-րդ հոդվածի հարկելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի, քողության, գողաբուդի յուրացման ճշտամանքի եւ հաշվի առնելի ցանկացած գործողություն։ Ըստ Հաագայի 84 թվական առաջին արձանագրության հարկելված է քրեական տարածքները ոչնչացնել մշակութային կամ հոգեվոր արժեքները, մշակութային ժառանգության նման օրինակ դիտավորելը ոչնչացման քաղաքականությունը դատապարտվի նաև մշակութային ժառանգությունը դիտավորյալ ոչնչացնելու մասին ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2003 թվականին հրճակագիրով։ Լերո ավարտին կունկնդրին Քոհար Հանինա Քոչարի երգը։ Մացեք, բարյավ։